ասածին, տեղի ունեցածը դուք ինչպես կբնութագրեք։ Պարոն Գրիգորյանը, օրինակ, ասում է, բոլոր օրինական ճանապարհներով այս ամենի դեմ պետք է պայքարենք։ Այդ օրինական ճանապարհների մեջ փողոցային պայքարը մտնում է, թե ոչ, եւ այս պահին փողոցային պայքար սկսելու պոտենցիալ կա, թե ոչ։ Այո, իհարկե, մտնում է, օրինական սահմանադրական ճանապարհով մտնում է, ինչպես իրենք 2018 թվականին դա իրականացրեցին, նույնն էլ մեր քաղաքացի իրավունք ունեն դուրս գան փողոց, պայքարել անարդարության դեմ։ Այո, միանշանակ դա սահմանադրական է, որովհետև մենք տեսնում ենք, որ ինչ է տեսնում ժողովուրդը, որ ընտրության միջոցով իշխանություն չի փոխվում, որ փոխանակ ընտրության միջոցով իշխանություն փոխվի, օրինական ժողովրդավարության մեխանիզմները կիրառվի, ժողովուրդը տեսնում է, որ դրան ինչ պետք է անի, հաջորդ քայլին պետք է դիմի օրինական, փողոց դուրս գալ ու իրավունքները փորձել փողոցով պաշտպանել։ Այո, դա ես համարում եմ սահմանադրական ճանապարհ, որովհետև տեսնում ենք այս շինծու գործերը, քրեական գործերը, որ չնայած տղեկը պինդ են, կոնկրետ Ավետիքը պինդ է, Ավետիքը գիտի ինչի համար է պայքարում։ Ավետիքին ձերբակալողը գոնե Յան ազգանունով ոստիկան է, Յան ազգանունով քննիչ է, բայց այն մարդիկ, ովքեր այսօր պաշտպանում են այս ամեն ինչը, այն մարդիկ, ովքեր այսօր չեն հասկանում այն վտանգը, որ կանգնած է մեր ժողովրդի գլխին, այ իրանց արդեն թուրք ազգանուն մարդիկ են գալու ձերբակալ։ Այ այդ է մեր հիմնական ցավը, որ մենք ուզում ենք հասկացնել ժողովրդին, որ պետք է այո ոտքի կանգնել, սթափվել եւ իշխանությունը վերցնել, օրինական ճանապարհով իշխանությունը ժողովրդինն է ու ժողովուրդը պետք է վերցնի այդ իշխանությունը, վաղ թե ուշ, օրինական սահմանադրական ճանապարհով։ Տեսնում եք այս պահին պատրաստակամություն ժողովրդի կողմից ինքնավորում։ Անկեղծ ասած, ես կարծում եմ, որ քաղաքական ուժերը պետք է դրանով զբաղվեն, դա քաղաքական ուժերի խնդիրն է։ Այո, ժողովրդի մեջ կա դժգոհություն, ժողովրդի մեջ կա հետևյալ մոտեցում, որ ընտրությունների արդյունքում իրանց կեղծվել է, ընտրությունների արդյունքը չեն համապատասխանում, այն պատկերը չունեն, ինչ իրականում կա, ու ժողովրդին պետք է մոբիլիզացնել, ժողովրդի հետ պետք է ճիշտ աշխատել ու ժողովրդին, այո, պետք է ժողովրդին համախմբել ու գնալ այդ ճանապարհներով, ինչը մեզ օրինք թույլ է։ Ես կարծում եմ, այո, նման պոտենցիալ կա։ Պարոն Հակոբյան, եթե կարելի է, նաև թեմայից դուրս մեկ հարց էլ, այսօր հայտնի դարձավ, որ Հանրապետության նախագահը դառնալու է Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ, նախագահությունը նա է ստանձնելու, այսինքն այս կառուցվածքային փոփոխությունների համատեքստում։ Պատկերացնում եք ինչ է սպասվելու դրանից հետո ակադեմիային։ Ես մինչև դա ուզում եմ ուղղակի ձեզ հիշեցնեմ, ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը, երբ որ ուզում էր իշխանության գալ, Ֆրանսիայի հրապարակում ինչ էր ասում։ Ֆրանսիայի հրապարակում ինքը ուղղակի ասում էր՝ բուհերը, յա հաստատությունները հետազոտական պետք է ամբողջությամբ ապաքաղաքականացվեն, պետք է ռեկտորին ընտրեն բոլոր ուսանողները, բոլոր դասախոսները, իսկ այսօր ապաքաղաքական, ապակուսակցական պայքարից էր խոսում, այսօր բոլոր բուհերում քաղաքական կուսակցական դեմքեր են։ Այո, նույնը նաև սա խնդրահարույց է, եւ գիտեք, մենք նույնիսկ օրենքի դեմ, երբ որ օրենքը ընդունվում է, դրա մասին բազմիցս խոսել ենք, որ բարձրագույն կրթության օրենքը խնդրահարույց է, որը այո, նաև ակադեմիայի ճակատագրին է, ակադեմիայի գոյությանն է սպառնում, եւ այս որոշումները նաև դրա արգասիքն են, հետագայում ինչ են իրենք իրականացնելու, պարզ երևում է։ Մենք գիտեք, նաև սահմանադրական դատարան ենք նաև խնդրել ենք ազգային ժողովի պատգամավորներին, իրենք դիմել են սահմանադրական դատարան եւ մոտ օրերս նաև սահմանադրական դատարանում քննարկվելու են բարձրագույն կրթության մասին օրենքի սահմանադրականության հարցը։ Հուսանք, սահմանադրական դատարանը դրան կտա որոշակի վճիռ եւ այդ օրենքը չի մտնի ուժի մեջ, որովհետեւ այդ օրենքը, այո, սպառնում է բուհական ամբողջ հետազոտական մեր համայնքին լիարժեք ինքը վնաս է պատճառել։ Ձեզ եմ շնորհակալ։